Ուրիշ բան չունեմ ասելու, ով իմանում ծիծաղում է, ով իմանում հայհոյում է, ուրիշ բան չկա ասել։ Ամոթ է, ուղղակի ամոթ է։ Միանշանակ պաշտպանում եմ Սամվել Կարապետյանին եւ գիտեք ինչ կա, ուրեմն նմանատիպ մարդուն այսօր ինչ որ, չգիտեմ, մեղադրանք են առաջադրել, չգիտեմ, ուզում են ձերբակալել, ինչ անել, բան, որը խայտառակություն է, ուրեմն ամբողջ հայոց ազգի մեջ այսօրվա դրությամբ պետք է մեծ ներդրում անողը, պետք է ազգի յուրաքանչյուր հարցին, ուրեմն ինքը իր մասնակցություն ունեցող մարդուն, ուրեմն այսօր եթե ուզում են կալանավորել, դա նշանակում է, որ միայն թուրքերը կարող են նմանատիպ բան ցանկանալ, որովհետև հայոց նմանատիպ մարդկանց, ուրեմն եւ Ադրբեջանը եւ թուրքերը ուզում են, որ հայերի միջի մեկենասներին նմանատիպ, ուրեմն հարուստ մարդկանց, ուրեմն կալանավորեն, որ չկարողանան որևիցե մի օգնություն կատարել։ Ինչ ասեմ, մի բան կարող եմ ասել, որ ամբողջ ՔՊԻ-ին, եթե դնես կշռքի մի նժարի վրա ու կշռես, ասենք, եթե 10 տոննա է, Սամվել Կարապետյանը 20 տոննա փող է տվել հայոց ազգի համար։ Այդպիսի բան անող խայտառակություն է դա։